համար 3 Կարեն Խաչատրյան Փյունիկ, համար 4 Միխեյլ Սիմոնյան հանդես էր գալիս Հունաստանում, Գևոր Ղազարյան Փյունիկ եւ համար 9 Հովանես Գյոզալյան Լոկոմոտիվ Գոհարյան ներեցեք Հովանես Գոհարյան Լոկոմոտիվ Մոսկվա նա հանդես է գալիս Լոկոմոտիվի երկրորդ կազմում եւ այսպես հանդիպումը սկսված է եւ գնդակը դուրս է գալիս դաշտի սահմաններից Վտանգավոր գրոհ են ձեռնարկել Թուրքիայի հավաքականի ֆուտբոլիստները փոխանցում խաղից դուրս վիճակ է խաղից դուրս վիճակ է այնտեղ դարպասի գրավում չկա Եզրային մրցավարը վաղուց ազդանշան էր տվել Հա կրկնապատկերի ժամանակ երևում է որ եւ դեսեք նորից փոխանցումը հասցեագրված է Գոհարյանին գնդակը գալիս է դեպի Գևոր Ղազարյանը Եվ փոխանցում դեպի Գոհարյանը գնդակը ստանում է Գոհարյանը կուտանային հրապարակում Ով է օգնելու Բարձրից փոխանցում նորից Մերտինի ուղանային հրապարակ եւ վտանգավոր պայր չհասկացան խանգարեցին միմյանցներ դարպասապահանու պաշտպանը աշխատել է նաեւ հավաքականի հետազգային եւ հիմա Իքեի հավաքականը ստացել է ուղանային հարվածի իրավունք բարձրից գնդակը գալիս է ուղանային հրապարակ եւ ինչպիսի կոպիտ սխալ է թույլ տալիս Մերտինի դարպասապահ կանոնների խախտում չկա ցույց է տալիս մրցավարը լավ փոխանցում առաջ Առաջին խաղն է եւ այսպիսի հանդիպումների նկատմամբ բնական է հետաքրքրությունը մեծ է Միխայել Սիմոնյան սխալվում է վտանգավոր պահել է թիմի դարպասի մոտ փոխանցում առաջ դարպասապահ դուրս է գալիս ինտերից եւ երկրորդ հարվածով Թուրքիայի հավաքականի ֆուտբոլիստները բացում են հանդիպման հաշիվը 1-0 Եվ դա մեր ֆուտբոլիստների կոպիտ սխալից հետո 6 համարը նա տեսնում եք 6 համարը երկրորդ հարվածով բացում է խաղի հաշիվը 1-0 Փոխանցում կլինի հարված դարպասին Հրաշքով գնդակը չի հայտնում դարպասում բայց անցնում է տեսեք կարելի է փոխանցել փոխանցում ֆուտբոլիստները տեսեք թե ինչպես է աջակցում տրիբունան սա երևի վերջին հնարավորությունն է խաղը փրկելու բարձրից փոխանցում Թուրքիայի արտգործ նախարարության պատվիրակության անդամները Մխիթարյան Իշացնում է Մխիթարյանը, բայց ամեն ինչ բանի հաջող է Մխիթարյան Հակած գոլ Ինչպիսի հրաշալի հանդիպում Հայաստանի հավաքականը խաղի վերջին վայրկյանների խփում է նաև երկրորդ գնդակը։ Ահա ուրախ են բոլորը Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ Էդուարդ Նալբանդյանը, Թուրքիայի արտգործ նախարարության աշխատակիցները բոլորը ուրախ են։ Ուրախ են առաջին հերթին մեր ֆուտբոլասերները, որոնց թիվը իրոք շատ է Հրազդան կենտրոնական ստադիոնում։ Հիմա տեսնենք կրկնապատկերը դժվարին իրավիճակից դուրս եկավ Մխիթարյանը այո իրոք առաջին խաղակեսը այնքան էլ հաջող չէր Մխիթարյանի համար իսկ հա երկրորդը տեսեք եւ հաջող անցկացրեց եւ դառնում է հաղթական գոլի հեղինակ բարձրից փոխանցում վտանգավոր դրություն է եւ գնդակը անցնում է դարպասապահին ամեն ինչ բարեհաջող ավարտվեց եւ հանդիպումը ավարտված է Հայաստանի երիտասարդական հավաքականը հրաշալի հաղթանակ է տանում Թուրքիայի հավաքականի նկատմամբ։ Եվ տեսեք մեր ֆուտբոլասերները
15 în motă numără Velian tribuna in. Iroc ajac să țin. Iroc ajac să țin futbol asernere. Are Velian tribuna in. Եվ լրացուցիչ լիցք հաղորդեցիններ ֆուտբոլիստերին, որոնք էլ տարան, կարելի է ասել, նաև պատմական հաղթանակ Թուրքիայի երիտասարդական հավաքականի նկատմամբ։